Գարնանային օրերին Երևանը հատկապես աչքի է ընկնում այս գեղեցիկ, բայց միևնույն ժամանակ շատ քննադատված սակուրաներով։ Տեսնենք քաղաքացիներին դուր են գալիս սակուրաները և ըստ իրենց քաղաքում դրանք գեղեցիկ են, թե ոչ։ Բարև ձեզ։ Ձեզ դուր են գալիս սակուրաները։ Շատ, շատ, շատ են դուր գալիս, ու ինչքան Երևանում շատ սենց լինի, ավելի լավ, երեխեք ջան։ Այո, շատ հաճելի է, շատ գեղեցիկ է, իսկական վարդագույն քաղաք է։ Իհարկե դուր են գալիս շատ։ Նոր հիմա նայում էի, գեղեցիկ են, այո։ Ձեզ դուր են գալիս։ Դուր են գալիս, այո։ Հա, այո։ Ես ինձ դուր է գալիս, ես սիրում եմ։ Յուրահատուկ են։ Շատ, որովհետև զարդարում են քաղաքը գեղեցիկ, եղանակին էլ համապատասխան են։ Լավ տրամադրություն է ստեղծում, համ էլ յուրահատուկ են։ Ձեր կարծիքով սակուրաները գեղեցիկ են։ Շատ։ Ձեզ դուր են գալիս։ Հա։ Ձեր կարծիքով գեղեցիկ են Երևանում։ Ինձ թվում է, հա։ Գեղեցկություն տալիս են։ Հա, բավականին, շատ լավ են նայվում։ Երևանում, չնայած որ մեր կանաչ բնության հետ շատ համահունչ չի, բայց շատ լավ են նայվում ու հետաքրքիր վարդագույն բան են ավելացնում մեր օրերի մեջ։ Այո, գեղեցիկ են։ Դե կոնկրետ չեմ կարող ասել իմ կարծիքին, բայց գեղեցիկ են, բայց ավելի շատ ծառերը կուզեի լինեի, քան սակուրաները օդափոխանակության համար։ Ձեր կարծիքով սակուրաները գեղեցիկ են Երևանում։ Այո։ Այո։ Ձեզ դուր են գալիս։ Այո, ինչու՞ չէ։ Այո։ Դե բնականաբար գեղեցկություն տալիս է, բայց ավել բան, օրինակ, ինչ որ օգուտ չեմ տեսնում։ Հա, շատ սիրուն է։ Հա, լավն է, հա։ Ձեզ դուր են գալիս։ Շատ, ահա որ շատ են դուր գալիս։ Երևանում դրանք գեղեցիկ են ձեր կարծիքով։ Իհարկե, ինչու ոչ։ Գեղեցիկ է։ Սոզում են։ Հա, շատ սիրուն է։ Ձեր կարծիքով սակուրաները գեղեցիկ են Երևանում։ Հիասքանչ։ Ձեզ դուր են գալիս։ Դեռ ոչ։ Ինձ թվում է կծաղկեն, ավելի գեղեցիկ կլինի։ Դուք ինչ կասեք։ Իմ համար ավելի դուրեկան կլիներ, որ քաղաքում մեծ ծառեր լինեին։ Գեղեցկության համար իհարկե շատ գեղեցիկ է, տուրիստներին երևի ավելի դուր կգա, բայց իմ համար ավելի կարևոր էր ծառերը մեծ լինեին, որ օդը ավելի լավ լիներ։ Նույնպես։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։